Բարև ձեզ, Նյու Արմենիայի տաղավարում այսօր կզրուցենք առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի բժիշկ համաճարակաբան Լուսինե Պարոնյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Պարոնյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Տիկին Պարոնյան, ուզում զրուցենք կապիկի ծաղի հիվանդության մասին։ Օրերս առողջապահության համաշխարհային կազմակերպությունը կապիկի ծաղի բռնկումը հայտարարել է հանրային առողջության արտակարգ իրավիճակը աշխարհում։ Հուլիսի 25-ի դրությամբ աշխարհի 80 երկրներում ըստահակ տվյալների արձանագրվել է կապիկի ծաղկի ավելի քան 17,000 դեպք։ Ինչ իրավիճակ է աշխարհում և ինչ է կատարվում ընդհանուր առմամբ։ Ինչպես նշեցիք, շաբաթ օրը 23-ին, հուլիսի 23-ին առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հրավիրել էր մամուլի ասուլիս և գլխավոր տնօրենը հայտարարեց, որ թեև արտակարգ իրավիճակների հանձնաժողովը չի եկել կոնսենսուսի, համաձայնության չի եկել, այնուամենայնիվ ինքը որոշել է հայտարարել հանրային առողջապահության ոլորտում արտակարգ իրավիճակ։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ երկրները պետք է իրենց ջանքերը ավելի ուժեղացնեն, ավելի մեծացնեն ջանքերը հայտնաբերելու կապիկի ծաղիկի հիվանդության դեպքերը և մարդուց մարդ տարածումը կանխելու համար։ Ընդ որում երկրները բաժանվել են մի շարք 4 խմբի, կախված համաճարակային իրավիճակից, կախված տվյալ երկրում մարդուց մարդ փոխանցումը արդեն կա, թե դեռևս դեպքեր չեն արձանագրվել, ինչպես օրինակ Հայաստանում, կամ այն երկրները, որտեղ արդեն կան մարդուց մարդ փոխանցում և երկրներ, որտեղ կան զոնոս վարակի պահոցները, այսինքն կենդանիների մեջ վիրուսը շրջանառում է։ Տիկին Պարոնյան, ինչպես է փոխանցվում այս հարցը, անընդհատ շրջանառվում է, հա, ինչ են ցույց տալիս վերջին ուսումնասիրությունները, նախ ինչպես է փոխանցվում այս հիվանդությունը։ Վարակը փոխանցվում է սերտ շփման արդյունքում, այսինքն նախ բշտիկների, կեղևիկների հետ սերտ շփման, ընդհանրապես վարակի մուտքի դուռը մարդու օրգանիզմ, դա լորձաթաղանթներն են, բերանը, քիթը, աչքերը, և որպիսի վարակը անցնի այդ լորձաթաղանթներին, դա հնարավոր է սերտ շփման արդյունքում կամ բաղարկված, աղտոտված մակերեսների, առարկաների հետ շփման արդյունքում, ձեռքերը, եթե լվացած չլինեն, և դարձյալ լորձաթաղանթներով վարակը կարող է անցնել օրգանիզմ։ Ինկուբացիոն շրջան ունի վարակը, ինչպես են մարդիկ իմանում, կասկածում, որ գուցե իրենք… Ինկուբացիոն շրջանը 5-ից 21 օր է, առավելագույնը 21 օր է, մարդիկ այս հիվանդության վերաբերյալ լավ նորություն այն է, որ այն հիմնականում ախտանշաններով է ուղեկցվում։ Ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ համարյա բոլոր դեպքերում 94.5%-ից ավել տոկոս դեպքերում լինում է ցան և այլ ախտանշաններ, 65% դեպքերում է լինում է նաև այլ ախտանշաններ։ Սա նշանակում է, որ ընդհանրապես վարակումից խուսափելու համար անհրաժեշտ է զերծ մնալ ախտանշաններով անձի հետ սերտ շփումից։ Որ երկրներում են հիմնականում շատ տարածված, այսինքն ես նկատի ունեմ ինչ-որ տարածաշրջաններ, որտեղ բռնկումը ավելի մեծ է։ Հիվանդությունը, ուզում եմ նշել, որ վիրուսը հայտնաբերվել է 1958 թվականին, հա, կապիկների մոտ, փորձակենդանիների կապիկների մոտ, դրա համար այդպես էլ անվանել են վիրուսը կապիկի ծաղիկ, բայց հետագայում հայտնաբերել են, որ մի շարք վայրի կրծողներ ևս հանդիսանում են վարակի աղբյուր բնական պահոց։ Աֆրիկայում այս հիվանդությունը միշտ էլ արձանագրվել է, առաջին մարդկային դեպքը, երբ որ հաստատվել է այս վիրուսով մարդու վարակումը, եղել է 1970 թվականին Կոնգոյի դեմոկրատական հանրապետությունում, այն տարածքում, որտեղ բնական ծաղիկը վերացվել էր, և պատկերացրեք, ինչքան են անհանգստացել, մտածել են դարձյալ բնական ծաղկի դեպք են հայտնաբերում, բայց պարզվել է, որ սա ընդհանրապես կապիկի ծաղիկով վարակման դեպք է, որը էլի նույն խմբին է պատկանում, ինչ որ բնական ծաղկի վիրուսը, բայց առանձին տեսակ է։
Դրանից հետո աշխարում էլի է եղել, որ արձանագրվել են բռնկումներ։ Օրինակ 2013 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգներում բռնկում է եղել եւ մարդկանց եւ կենդանիների շրջանում, բայց սա դարձյալ եղել է կենդանիների դեպքի հետ կապված, այսինքն երբ որ Աֆրիկայից ներբերված մարգագետնային շներ նման կենդանիներ կան, դրանց հետ վարակման հետևանքով նաեւ մարդիկ Ամերիկայի Միացյալ Նահանգների 6 նահանգ ընդգրկված է եղել, բավականին մեծ բռնկում է եղել։ Ուզում եմ ասել, որ նման բռնկումներ դա էլի եղել են եւ մարդկանց դեպքեր, բայց դրանք հիմնականում կապված են եղել ճանապարհորդությունների հետ, Աֆրիկայի մայրցամաք ճանապարհորդությունների հետ։ Իսկ հիմա ինչի է այդպես ամբողջ հանրային առողջապահության հանրությունը անհանգստացած, որովհետեւ սկսել են արձանագրվել ոչ էնդեմիկ երկրներում, այսինքն այն երկրներում, որտեղ բնականորեն պիտի հիվանդությունը չարձանագրվել, եւ ակտիվացել այդպես մարդուց մարդ փոխանցումը, եւ բավականին արագ է տարածվում, որովհետեւ եթե համեմատում ենք 1 ամիս առաջվա տվյալների հետ, մենք ունենք մոտ 10 անգամ ավելացում դեպքերի թվի։ Ճիշտ է, հնարավոր է, որ նաեւ հիմա հայտնաբերումն է լավացել, դիմելիությունն է լավացել, այնուամենայնիվ այսօրվա տվյալներով, նայեք 2 օր առաջվա թիվ դուք ասեցիք, մոտ 17000, հա, այսօր ունենք մոտ 19000 դեպք, 18840. Որը հազարով մոտավորապես աշխարհում դեպքերի թիվը ավելանում է։ Այո։ Հիմնականում առաջին դեպքը այս ոչ էնդեմիկ երկրների բռնկման առաջին դեպքն արձանագրվել է Միացյալ Թագավորությունում, եւ երկար ժամանակ ամենամեծ թվով դեպքերը հենց այնտեղ էին արձանագրվում, բայց հիմա այսպես կոչված առաջատարը Իսպանիան է, որտեղ ամենամեծ թվով դեպքերն են արձանագրվում, հետո գալիս է Ամերիկայի Միացյալ Նահանգները, հետո նոր Միացյալ Թագավորությունը, Գերմանիան, Ֆրանսիան եւ արևմտյան Եվրոպայի շատ երկրներ եւս ներգրաված են այս բռնկման մեջ, նաեւ Ավստրալիա, Կանադա, և իհարկե Աֆրիկայում եւս արձանագրվում են դեպքեր, բնականորեն իրենց այն երկրներում, որտեղ շարունակաբար ամեն տարի արձանագրվում են, այնտեղ եւս արձանագրվում են դեպքեր, բայց ոչ էնդեմիկ երկրներում, արդեն այդ զարգացած երկրներում, որոնք նշեցինք։ Ես ուզում եմ, որ խոսեք հիվանդության ընթացքի մասին, ինչպես այն ընթանում մարդկանց մոտ, ինչ ծանրության եւ մահացության մասին ինչ տեղեկություններ կասեք։ Ընդհանրապես այս հիվանդությունը, կապիկի ծաղիկը, ինքը ունի 2 գենետիկ շճախումբ, վիրուսը պատկանում է կամ արևմտյան աֆրիկյան շճախ գենետիկ խմբի, կամ կենտրոնական աֆրիկյան կամ կոնգոյի ավազանի, կենտրոնական աֆրիկյանը կոչվում է նաև կոնգոյի ավազանի գենետիկ խումբ, որը ավելի ծանր է։ Շտամներ են նրանք ավելի բարձր։ Գենետիկ խումբ է կոչվում, այո, հա, տեսակ է, ենթատեսակ կարող ենք ասել, հա, եւ այս կենտրոնական աֆրիկյանը ինքը ավելի ծանր է, իր մահաբերությունը մինչև 10% է հասնում, այսինքն մինչև հիմա գրականության տվյալներով այդպես է եղել։ Այս վերջի բռնկումը դարձյալ լավ նորություն է նաեւ, որ հարուցվում է արևմտյան աֆրիկյան շտամով, այդ գենետիկ խմբի վիրուսներով, որը ավելի թեթև է, եւ սկզբից գրականության տվյալներով ասում էին մահաբերությունը 1% է, այսօրվա տվյալներով ասեցինք մոտ 19000 դեպք, արդեն դրանցից ընդամենը 5 մահվան դեպք է, որը 0.02 է մահաբերությունը, այսինքն բավականին ցածր է։ Ինչ վերաբերում է ընթացքին, հա, լինում է գաղտնի շրջան, ինչպես նշեցինք, 5-ից 21 օր շփումից հետո, որից հետո լինում է տենդային փուլը, որը կարող է տևել 1-ից 4 օր, այնուհետև դրան հաջորդում է ցանի փուլը, ցանն էլ իր զարգացման փուլերով է ընթանում, եւ ցանի վերջում արդեն զարգանում են կեղևիկներ, սպիացում է լինում եւ մարդը ապակինվում է, ապակինման փուլն է լինում։ Ինչ վերաբերում է ցանին, հա, գրականության տվյալներով դասական դեպքերում այս կապիկի ծաղիկի դեպքերի մոտ ցանը սկսվում է դեմքից եւ տարածվում է ամբողջ մարմնին, եւ կարեւոր հատկանիշ է, որ ցանային էլեմենտները բոլորը գտնվում են միևնույն փուլում,
այսինքն ջրծաղիկի նման չեն, որ մեկը լինում է, լավանում է մի ուրիշ ցանային էլեմենտ է առաջանում, իրենք բոլորը, ինչպես նախկինում բնական ծաղկի դեպքում էր, բոլորը մի փուլում են գտնվում, մակուլա, պապուլա, պուստուլա, վեզիկուլա և սպիններ. Դա շատ կարևոր տարբերակի ճախտանշան է։ Այս բրնկման դեպքում, քանի որ հիմնականում դեպքեր արձանագրվում են ոչ ավանդական սեռական կողմնորոշում ունեցող տղամարդկանց շրջանում և, ինչպես նշեցինք, վարակի փոխանցումը լինում է սերտ շփման արդյունքում և այդ թվում նաև սեռական հարաբերության ժամանակ, այս վերջի բրնկման ընթացքում հատկանշական է, որ ցանը սկսվում է հենց սեռական օրգանների շրջանում, բերանի շրջանում, այդ տեղից է սկսվում ցանը։ Նաև հիվանդությունը կարող է ընթանալ ջերմությամբ, չնայած կարող է անգամ ջերմություն էլ չլինել և ցանային էլեմենտները մի անգամ չլինել։ Որ օրգաններ են ախտահարվում, երբ մահացություն է առաջանում, հա, այսինքն հիմնականը որ օրգաններն են դժում։ Այս հիվանդության համար ռիսկի խումբեն իմուն համակարգի խնդիրներ ունեցող անձինք, այսինքն ինչպես կովիդի դեպքում։ Հա, կովիդի ժամանակ ցածր իմունիտետը բոլոր հիվանդությունների դեպքում էլ ինքը նպաստող գործոն է հիվանդության ծանրության և անցանկալի դեպքերի առաջացման, անցանկալի ելքերի առաջացման։ Ախտահարվում են օրգան համակարգի, այսինքն համակարգային հիվանդություն է զարգանում և այդ դեպքում կարող է առաջանալ մահ։ Կարող են ախտահարվել, ինչպես եթե կհիշեք բնական ծաղկի դեպքում, երբ որ կուրություն էր առաջանում հիվանդացածների մոտ, սրա ժամանակ էլ որպես բարդություն կարող է լինել կուրություն, բայց հիմնականում թեթև է ընթանում և այս վերջի շրջանում, վերջի բռնկման վիճակագրական տվյալներն եմ դարձել ես մեջբերում, ընդամենը 8% մարդկանց, որ հոսպիտալացման կարիք է ունեցել, ընդ որում դեպքերի 38%-ի մոտ, ես եվրոպական հիվանդությունների վերահսկման կանխարգելման տվյալներն եմ ասում, 38%-ը իմունոդեֆիցիտով միավարակակիրներ են այս վարակված հիմա։ Այնուամենայնիվ բավականին թեթև է ընթանում այս բռնկման ընթացքում, դեպքերը բավականին թեթև են ընթանում և մահաբերությունը տեսանք, թե ինչքան ցածր է։ Տիկին Պարոնյան, երբ ասում եք ոչ ավանդական սեռական հարաբերության ժամանակ է հիմնականում տարածվում այդ տղամարդկանց շրջանում, կուզեմ մի քիչ բացենք սա, հա, որովհետև օրինակ հարցեր են առաջանում մարդկանց մոտ, ինչու հենց այդ խումբ մարդկանց մոտ, ինչու գուցե սեռավարակի պես ինչ-որ բան է սա, թե ինչպես կմեկնաբանվի։ Չէ, հիվանդության սեռական փոխանցումը չի ապացուցվել, չնայած տարբեր հետազոտություններ են անում, միջև հիմա էլ շարունակում են իրականացնել, այնուամենայնիվ սեռական փոխանցումը չի ապացուցվել, բայց քանի որ սեռական հարաբերության ժամանակ ևս լինում է սերտ շփում, ինձ թվում է դա կարելի է պատկերացնել։ Այսինքն սեռական ճանապարհով փոխանցման մասին տվյալներ չկան։ Չէ, դեռ չի ապացուցվել և դա վարակի փոխանցման ուղիները չեն համարում հիմա։ Հաջորդ հարցս վերաբերում է թեստերին, հա, որ դեպքում են թեստավորվում, հա, այսինքն երբ որ շփում է լինում, կասկած է լինում, ու նաև մենք իմացանք, որ Ռուսաստանը Հայաստանին տրամադրել է թեստեր, հա, Հայաստանում ինչպես են դրանք օգտագործվելու, որ դեպքում է լինելու թեստավորում, ինչ խումբ մարդկանց շրջանում, հա։ Թեստավորումը կիրականացվի ցանկացած կասկածի դեպքում, եթե կա ինչ-որ համաճարակաբնական կապ, որտեվ օթից չի կարող այդ հիվանդությունը լինել, եթե կա ճամփորդական պատմություն և թեկուս շփում, որևէ շփում, այդ դեպքում և կան կլինիկական արտահայտություններ կամ որևէ կասկած, այդ դեպքում իհարկե անմիջապես կիրականացվի թեստավորումը։ Այս ընթացքում մենք ընդամենը մեկ կասկածելի դեպք ենք ունեցել, դուք ճիշտ նշեցիք, Ռուսաստանի Դաշնությունից մենք ստացել ենք տեստերի որոշ խմբականակ, բայց նաև ստացել ենք առողջապահության համաշխարհային կազմակերպությունից ավելի շատ քանակով, այսինքն հնարավորություն կա ցանկացած կասկածի դեպքում իրականացնել հետազոտություն, որևէ նպատակային խումբ իհարկե չի կարող լինել, որտեվ պետք է լինեն կլինիկական ախտանշաններ և կասկած։ Հայաստանի իրավիճակի մասին, Հայաստանում չի գրանցվել կապիկի ծաղկի դեպք, մինչ օրս և Փառք Աստծո որ չի գրանցվել, ինչ հսկողություն է իրականացվում սահմանային կետերում, մենք գիտենք, որ հանգստի սեզոնը և շատ ռիսկային սեզոն է այս սեզոնը, ինչ անել, որպեսզի հիվանդությունը չներթափանցի Հայաստան։
Առաջնահերթ, երբ որ խոսվեց բռնկման մասին, մենք հենց առաջին օրվանից աշխատել ենք եւ Սննդամթերքի անվտանգության տեսական մարմնի հետ, ովքեր իրականացնում են սահմանի անցման կետերում կենդանիների զգողությունը եւ իրենց կողմից արգելվել է էկզոտիկ կենդանիների ներգրումը Հայաստան։ Այսինքն մենք բնական ճանապարհով հիվանդության փոխանցում Հայաստանում արդեն չենք կարող ունենալ։ Եվ նաև աշխատել ենք առողջապահության եւ աշխատանքի տեսական մարմնի հետ, ովքեր իրականացնում են սահմանային անցման կետերում արդեն մարդկանց հսկողությունը եւ նրանց կողմից ուժեղացվել է այդ հսկողությունը կասկածելի դեպքերի հայտնաբերման եւ հետագա գործողությունների իրականացման համար։ Բոլոր ուղևորները Հայաստան մտնող բոլորը ջերմաչափվում են։ Կարող է անգամ դուք չտեսնեք ծեպլավիզոր որտեղ է տեղադրված, բայց բոլորը վստահեցնում են, որ ջերմաչափվում են, եւ եթե կլինի կասկածելի դեպք, իրենք անմիջապես կմեկուսացվեն եւ հետագա գործողությունները, այսինքն հետազոտությունները կկազմակերպվեն եւ այլն։ Եվ ինչ է խորհուրդ տալիս այն մարդկանց, ովքեր ճամփորդում են, հա, ինչպես պաշտպանվեն չվարակվելու համար։ Ինչպես նշեցի, վարակը փոխանցվում է սրտշփման արդյունքում եւ հիմնականում հիվանդները ունենում են կլինիկական ախտանշաններ։ Այսինքն ընդհանրապես պետք է խուսափել ախտանշաններով անձի հետ երկարատև սրտշփումից։ Սովորական շփման ժամանակ հիվանդությունը չի կարող փոխանցվել եւ սրտշփումն էլ արդեն իրենից ենթադրվում է գրկախառնություններ, հանգամանքային գրկախառնություն, մեկ ապսեից ուտել, հա, առարկաների միջոցով, հա, անկողնի միջոցով, սրբիչի միջոցով կարելի է հիվանդի օգտագործած առարկաների միջոցով եւս կարելի է վարակվել։ Նաեւ պետք է անդադ հիշել ձեռքերի հիգիենայի մասին, հաճախակի օճառով երկարատև լվանալ ձեռքերը եւ ամեն դեպքում մարդաշատ վայրերում, նաեւ մյուս հիվանդություններից, նաեւ կովիդից խուսափելու համար կարելի ճիշտ կլինի, որ դիմակներ կրեն։ Տիկին Պարոնյան, իսկ ռիսկ կա, որ միտումներ ավելի շուտ կան, որ կարող է համավարակ լինել, հա, այս հիվանդության համավարակ բռնկում առաջանալ, հա, զանգվածային, ինչ են ցույց տալիս մասնագիտական վերլուծություններն աշխարհում ընդհանրապես։ Ընդհանրապես ասում են, որ սա COVID չի դառնա, որովհետև նախ եւ առաջ սա ԴՆԹ վիրուս է, այսինքն ինքը շատ դժվար է փոփոխությունների ենթարկվում։ Եթե մենք COVID-ի դեպքում տարբեր շտամներ ունենք, որոնք անթադ փոփոխվում էին, սա քանի որ ԴՆԹ վիրուս է, իր փոփոխվելու ունակությունը հարյուրավոր անգամ, հազարավոր անգամ ավելի ցածր է, քան RNԹ վիրուսներին, ինչպիսին COVID-ը, գրիպը եւ այլն։ Այդ առումով համավարակ դառնալու համար վտանգը մեծ չէ։ Ես կուզեմ խոսենք պատվաստանյութ, ընդհանրապես կա պատվաստանյութ, պատվաստումներ իրականացվում են եւ մի հարց է հուզում։ Բնական ծաղիկի դեմ, երբ մարդիկ պատվաստումներ են ստացել Հայաստանում, դա իրենց պաշտպանում է ինչ-որ տեղ կապիկի ծաղիկից, հա՞։ Այո, դուք ճիշտ նշեցիք, բնական ծաղկի դեմ պատվաստումը պաշտպանում է։ Ուրիշ հիվանդությունների դեպքում, երբ որ մենք ասում ենք, որ ռիսկի խումբ են տարեցները, երեխաները, հղիները եւ միավարակակիրները, այս դեպքում տարեցները չեն մտնում այս ռիսկի խմբի մեջ, որովհետև նրանք մինչև 80 թվականը, ովքեր ստացել է բնական ծաղկի դեմ պատվաստում, նրանք բոլորը պաշտպանված են։ Այս առումով տարեցները ռիսկի խումբ չեն այս հիվանդության համար։ Եվ բնական ծաղկի պատվաստանյութը պաշտպանում է հիվանդության վարակումից։ Իհարկե, նաև հենց կապիկի ծաղիկի վիրուսի դեմ են պատվաստանյութեր մշակում, բայց որևէ մեկը դեռ խորուրդ չի տալիս այդպես լայնորեն օգտագործել, կիրառել, այո։ Իսկ վարակված մարդով բնական ծաղիկով վարակվել է դարձյալ պաշտպանված, այսինքն իմունիտետ ունի կապիկի ծաղիկը։ Այո, քանի որ նույն խմբի վիրուսներ են, իրենք տալիս են խաչաձև իմունիտետ եւ մարդը պաշտպանված է։ Տիկին Պարոնյան, ամրան ամիսներն ու նաև հասարակությանը հետաքրքրում հետևյալ հարցերը. այս ամիսներին միջատներից փոխանցվող ինչ հիվանդություններ են լինում, ընդհանրապես ինչպես պաշտպանվել, ինչ է բնորոշ Հայաստանին, ինչ են ցույց տալիս։ Ի ուրախություն մեզ պիտի ասեմ, որ մի շարք փոխանցողով պայմանավորված հիվանդություններ, այսինքն հիվանդությունները, որոնք պայմանավորված են հոդվածոտաններով, հիմա Հայաստանում չեն արձանագրվում, ինչպես օրինակ մալարիան, որը մենք տեղական դեպքեր չունենք սկսած 2006 թվականից, եւ Հայաստանը
վկայագրվել է առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից որպես մալարիայից ազատ տարածք։ Բայց կան շատ հոդված օտարաններ, տզեր եւ միջատներ, այսինքն մոծակներ, մալակներ, որոնք կարող են փոխանցել մի շարք վարակիչ հիվանդությունների հարուցիչներ եւ նկատի ունենալով որ նաեւ տուրիստական շրջան է, կարող են այդ հիվանդությունները անգամ վարակագիրներ լինել, որոնց մոտ որևէ կերպ չի արտահայտվում հիվանդությունը, բայց մեր մոծակները, մլակները, տզերը խայթելով այդ մարդկանց իրենք փոխանցեն հիվանդությունը։ Աֆրիկյան երկրներում էլ են հանգստանում Հայաստանի քաղաքացիները, հա, ամբրան, այսինքն կարող են նաև բերել այդպիսի, հետևաբար պետք է դարձյալ զգուշավորություն ցուցաբերել։ Այո, մենք ունենք վերովի դեպքեր աֆրիկյան մարտամակից, նաև Հնդկաստանից մալարիայի դեպքեր ենք ունեցել ներբերված, որը մեզ խիստ անհանգստացրել է, որովհետև մեր մոծակները կարող են, քանի որ վարակի աղբյուրը կա եւ մենք ունենք փոխանցող մոծակները, մեր մոծակները կարող են վարակվել նրանցից եւ դարձյալ հիվանդությունը տարածել մարդկանց շրջանում։ Նաեւ այլ հիվանդություններով կարող են մեր քաղաքացիները վարակվել, բայց նաեւ զբոսաշրջիկները, հա, իրենց երկրում իրենք մանկուց այդ հիվանդություններով հիվանդանում են եւ արդեն իրենց մոտ կլինիկան այդպես արտահայտված չի լինում, մարդը ինքը անգամ կարող է չիմանալ, որ ինքը վարակագիր է, բայց մեր մոծակները, մլակները նրան կծելով արդեն իրենք ունակ լինեն վարակը տարածել Հայաստանում։ Շատ կարևոր է նաև տզերով փոխանցվող հիվանդությունները, ես ուզում եմ անպայման խոսենք սրա մասին, որովհետև օրինակ հենց հիմա մեր հարևան երկրներում, օրինակ Վրաստանում Ղրիմ Կոնգոյի հեմորագիկ տենդի բռնկում է ընթանում, որը տզերով փոխանցվող հիվանդություն է, վարակը հիմնականում շրջանառում է տզերի եւ գյուղատեսական կենդանիների շրջանում։ Հայաստանում եւս կան այդ տզերը, որոնք փոխանցում են Ղրիմ Կոնգոյի հեմորագիկ տենդը եւ տզերի մեջ մի շարք անգամներ հայտնաբերվել է այդ վիրուսը, բայց փաստագրված միակ դեպքը մարդկանց շրջանում մենք ունեցել ենք 1974 թվականին։ Ինչպես է, մարդը շփվում է կենդանիների հետ կամ չէ, տզի խայթոցի միջոցով, հա, նաեւ լայմի հիվանդությունը բավականին տարածվել է վերջերս, առաջ որ համարվում էր, որ Հայաստանում լայմի հիվանդություն չկա, հիմա մենք բազմաթիվ դեպքեր ենք ունենում, դրա համար բնության գրկում հանգստանալիս պետք է անպայման նախազգուշական միջոցառումներ ձեռք կառնել եւ առաջնահերթ պետք է ուշադրի լինել, որպեսզի տզերը չկարողանան մաշկին մոտենալ, այո, դրա համար պետք է կրել այնպիսի հագուստ, որը հարմար չլինի տզերին ներս մտնելու համար, եւ կամ օգտագործել ռեպելենտներ, միջատավանիչ նյութեր, որոնք կարող են դարձյալ պաշտպանել եւ տզերը չեն մոտենա։ Ամեն դեպքում պետք է բնության գրկում լինելուց հետո կամ եթե երկարատև են այնտեղ մնում, պետք է ստուգել մարմինը, զննել մարմինը, եւ եթե կպած տզեր կան, անմիջապես պետք է հեռացնել։ Այ առաջ ասում էին, որ պետք է գնալ բժշկի, պետք է այնպես հեռացնել, որ հանկարծ գլխիկը չմնա, բայց հիմա մոտեցումը փոխվել է, ասում են, որ եթե անգամ գլխիկը մնա մաշկի մեջ, դա խիտինային հյուսվածք է, մեր եղունքի պես խիտինային հյուսվածք է, ինքը 1-2 օրվա ընթացքում իրեն դուրս է գալու։ Իսկ տզի փորիկը, որի մեջ են գտնվում հարուցիչները, այսինքն տիզը պետք է անմիջապես փոկել, հնարավոր է տիզը հետազոտել եւ հասկանալ վարակված է թե չէ։ Դա արվում է մեր հիվանդությունների վերահսկման կանխարգելման ազգային կենտրոնի ռեֆերենս լաբորատորիայում, այնուամենայնիվ հնարավորինս պետք է շուտ տիզը հեռացնել, որովհետև կախված տզի մարմնի վրա մնալու ժամանակահատվածից ինքը ունակ է լինում փոխանցել հարուցիչները կամ չէ, այսինքն ամենաշատը կարճ ժամանակահատվածը, որը անհրաժեշտ է տզին փոխանցելու համար, 6 ժամ է, այսինքն եթե մինչև այդ հեռացնենք տիզը, անգամ եթե ինքը վարակված լինի, ինքը չի հասցնի հարուցիչները փոխանցել, դրա համար ուղղակի պետք է ուշադիր լինել, զննել երեխաներին եւ իրար։ Երբ որ Վրաստանում տարածված է, դա ի՞նչ է նշանակում, կուզեի, այսինքն տարածաշրջանում կա, ինչպես է տարածվում է տզերից, այսինքն եւ ինչու է բռնկում համարվում, ուզում հասկանալ, այսինքն եթե որոշ մարդկանց շրջանում կա, ընդհատ կարող է տարածվել այդպես մարդուց մարդ փոխանցում չի լինում, բնական օջախային հիվանդություն
այսինքն ինքը կենթանիների եւ փողանցողների, թոլվածոտանների մեջ անդադ ինքը շրջանառում է վիրուսը։ Բայց ժամանակ առ ժամանակ արդեն կախված չորային տարի է լինում տզերի ավելի շատ են, հա, սկսում է դեպքեր շատ արձանագրվել։ Շրջանում կա ռիսկ կա Հայաստանում։ Իհարկե, իհարկե կա, ես ասում եմ, մեր տզերի մեջ բազմիցս հայտնաբերվել է հարուցիչը եւ պետք է ուղղակի ուշադրի լինել, որ եթե մարդկանց դեպքին իսկ ղրիմ կոնգոյի հեմորագիկ տենդը բավականին վտանգավոր հիվանդություն է, կախված տարածաշրջանից որտեղ է արձանագրվում, ինքը ունի 5-ից 50% մահաբերություն եւ նաեւ ներհիվանդանոցային բռնկումներ է տալիս մարմնի կենսաբանական հեղուկներով, հնարավոր է փոխանցումը բժշկական կազմակերպություններում։ Դրա համար դա եւս շատ անհանգստացնող է եւ շատ կարեւոր է, որպեսզի եւ մեր բուժաշխատողները եւ մեր բնակչությունը տեղեկացված լինեն այս հիվանդության մասին, հատկապես ամռան այս սեզոնին, երբ գնում բնության գիրք հանգստանալու, ինչպես նշեցիք։ Նույնը լայմի հիվանդությունը կարող է թվալ թեթև հիվանդություն է, բայց ինքը կարող է ունենալ շատ հեռավոր ծանր բարդություններ։ Նույնը QTND-ի մասին պիտի ասենք, որ դարձյալելի բռնկումներ առաջացնող հիվանդություն է, անգամ մեկ հարուցիչը բավարար է, որպեսզի մարդը վարակվի եւ կարող է ունենալ շատ ծանր հետևանքներ, անգամ միոկարդիտի տեսքով, որ որևէ մեկը չի կարող կասկածել, որ սա այդ տեսով փոխանցվող հարուցիչի արդյունքն է։ Շատ կարևոր է նաև հիշել լեշմանյոզի մասին։ Լեշմանյոզը դարձյալ այն փոխանցողով պայմանավորված հիվանդություններից է, որ արձանագրվում է Հայաստանում։ Ճիշտ է, ելնելով իր կլինիկական առանձնահատկություններից, ինքը կլինիկապես արտահայտվում է իմուն համակարգի հետ խնդիր ունեցող անձանց եւ երեխաների շրջանում, բայց եթե ուժ է հայտնաբերվում հիվանդությունը, առանց բուժման կարող է ունենալ մահացու ելք։ Լեշմանյոզը փոխանցվում է մլակների միջոցով, որոնք բազմանում են, զարգանում են օրգանական աղբի կուտակումներում, եւ վարակի աղբյուրը շնազգիներն են։ Այս առումով շատ կարեւոր է վարակի աղբյուրի հայտնաբերումը եւ վերացումը։ Շների հետ սրճպումն է, հա, տվյալ դեպքում գուցե։ Չէ, շների հետ սրճպման արդյունքում այլ հիվանդություններ կարող են լինել, ինչպես էխինոկոկոս կամ աստված միառացե կատաղություն, բայց լեշմանյոզը մլակների միջոցով, երբ որ մլակները խայթում են վարակված շներին, իսկ շների մոտ հիվանդությունը ցավոք չի բուժվում, երկու տարվա ընթացքում կենթանին միևնույն է սատկում է, բայց այդ ընթացքում ինքը շարունակում է վարակի աղբյուր լինել մլակների համար։ Իսկ մարդկանց դեպքում, այսինքն եթե նույն մլակը խայթում է մարդկանց, մարդը վարակի աղբյուր չէ, որովհետև շատ ցածր պարազիտեմիա է տալիս, մակաբուծեմիան շատ ցածր է, դրա համար մարդը վարակի աղբյուր չի լինում, բայց մարդու համար շատ վտանգավոր հիվանդություն է, եթե ինքը կլինիկապես արտահայտվել է հիվանդությունը, պետք է անպայման շատ արագ բուժումը կազմակերպվի։ Շնորհակալություն Տիկին պարոնյան, հետաքրքիր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Նյու Արմենիայի տաղավարում այսօր զրուցեցինք առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի բժիշկ համաճարակաբան Լուսինե Պարոնյանի հետ։ Շարունակեք հետևել մեր եթերին, կհանդիպենք։